Վաճառողների 90%-ը չգիտեն մի կարևոր բան։ Մինչդեռ դուք փորձում եք վաճառել ձեր պրոդուկտը, առավելություններն ու օգուտներն եք ներկայացնում հաճախորդին, այդ ընթացքում հաճախորդը իր մտքում արդեն կայացրել է իր որոշումը։ Մինչդեռ դուք փորձում եք փակել վաճառքի գործարքը, նա արդեն փորձում է դուրս գալ այդ գործարքից։ Շատ կարևոր է հասկանալ, թե ձեր վաճառքի պրոցեսում զուգահեռաբար, իսկ ավելի ճիշտ մեկ քայլ առաջ, ինչ է մտածում հաճախորդը ձեր ներկայացման մասին, ձեր պրոդուկտի մասին, ձեր մասին, ձեր ընկերության մասին, որովհետև հաճախորդը շատ ավելի շուտ է ավարտում վաճառքի ելքը, քան դուք կարծում եք։ Նա իր մտքում արդեն որոշում է շարունակել վաճառքը, թե ոչ։ Եվ դրա համար շատ կարևոր է հասկանալ հաճախորդի որոշում կայացնելու ալգորիթմը, ինչպես է հաճախորդը մտածում գնման պրոցեսի մասին։ Եվ այդ ամենը հասկանալուց հետո միայն կկարողանաք ճշտորեն առաջ խաղացնել ձեր պրոդուկտը ցանկացած տիպի հաճախորդի։ Այսինքն, հասկացեք հաճախորդին։ Վաճառքը շատ խոսալու մեջ չէ, վաճառքը հաճախորդին հասկանալու մեջ է։